Ես սկսել եմ աշխատել դպրոցում դեռ խորհրդային տարիներին, եւ այն փոփոխությունները, որ կատարվել են մեր երկրում, դրանց ուղիղ ազդեցությունը զգացել եմ դպրոցում, զգացել եմ իմ աշխատանքով, անընդհատ փնտրել եմ հարցերի պատասխաններ, անընդհատ փորձել եմ խնդիրների լուծումներ գտնել, այն խնդիրները, որոնց ես բախվում էի իմ աշխատանքի ընթացքում, դրանք խորքային էին եւ դրանց հետևից գնալ էր պետք։ Ուստի այս նախաձեռնությունը, որ առաջարկվեց եւ առաջարկվեց որպես հայացք ներսից ներկայացնել, թե վերջին տարիների բյուջետային այս ծախսերը ի վերջո որակական ինչ փոփոխություն են արձանագրում դպրոցում, սա ինձ հոգեհարազատ էր, որովհետեւ շատ հաճախ թվեր են հրապարակվում եւ շատ հաճախ գնահատականներ են տրվում, որոնք այնքան էլ չեն արտացոլում իրականությունը։ Ես կարծում եմ, որ հատկապես մեր երկրի համար կարևոր է իրատես լինելը եւ համարում եմ, որ մեր կրթահամակարգի խոշորագույն թերություններից մեկը հենց իրատես չլինելն է եւ իրատեսական գնահատականներ տալուց խուսափելը, ինչը խոչընդոտում է իսկապես զարգացումը։ Ուստի ես իմ հոդվածներում փորձել եմ լինել իրատես եւ ներկայացրել եմ բոլոր այն խնդիրները, որոնց դեռ շարունակում ենք բախվել։